Շնորհակալություն, մեծարգո նախագահ, հարգելի պատգամավորներ, հարգելի քաղաքացիներ։ Այսօրին շոուների պակաս ընդհանրապես չկա, բանահասելա նրան, որ պատիվ ունեմ խմբակցության պատգամավորը այստեղից Վարդանիշից ու բանից է խոսում։ Այն պատգամավորը հիշեցնեմ ու նախընտրական շտաբի պետը, Տատանի օրինական ուժի մեջ մտած վճիռ կա ու դատվել է կաշառք բաժանելու համար։ Մոռանում ամեն անգամ հարցնեմ, թե որքան արժի այդ պատգամավորական մանդատը, մարդը ինչքան են քեշ տվել, որ դարել են պատգամավոր։ Սա մեկ։ Հետո ստեղից գալիս են ասում, եկաք ասեցիք, ձենը չեմ կարում լավ նմանացնեմ իրական, ասեցիք Արցախի նշաձող նիջեցնենք ու էս կանենք, այն կանենք, հա մենք էլ ասեցինք, օքեյ, ասեցինք, դուք ազգային ժողովում Լեռնային Ղարաբաղի հակառակն ասեցիք, այն հիշեմ են տեքստերը, չեմ կարա հիշեմ, ուղղակի մարդու երևակայության մեջ չի տեղավորվի ուղղակի այդ տեքստերը, որ հիշում ես, չհամարձակվեք մեր անկախությունից մի քայլ հետ գնալ Լեռնային Ղարաբաղի ազգային ժողովի հետում և դաշնակցական պատգամավորների համար։ Արայիկ Հարությունյանին է մեղադրում էին իդեպ մեր սատելիտը լինելու մեջ, հիմա որ ասում են հեռացեք այդ ճանապարհը, Լեռնային Ղարաբաղում հեռացավ, իրանց բնութագրմամբ մեր սատելիտը, ինչ արեցիք։ Ինչ արեցիք, հիշացնեմ ինչ արեցիք, ստորագրեցիք Լեռնային Ղարաբաղը լուծարելու մասին հրամանագիրը, իհարկե գիտեմ ասում եմ, մենք ընդեղ իշխանություն չենք եղել, ազգային ժողովի նախագահ ունենալով ընդեղ իշխանություն չեն եղել, օրինակ պարոն Սիմոնյանը հիմա իշխանության ներկայացուցիչ չի իրանց տարվել, իրանց ընկալմամբ ազգային ժողովի նախագահը, ով նաև անվտանգության խորհրդի անդամը, դա իշխանություն չի, այդ դեպքում թե ինչ են անում իրանք ստեղ ազգային ժողովում, դա առհասարակ անհասկանալի է, բայց այն ու ամենայնիվ, այս աբսուրդի թատրոնը մի օր պետքա վերջ ունենա, էլի, մի օր պետքա վերջ ունենա այս ամեն ինչը, գնացի նույն տեքստերով, լրիվ նույն տեքստերով, ընդ ուղղակի մի քիչ ավելի հայրենասիրական էին տեքստերը, պաթոսը մի քիչ ավելի շատ էր Ղարաբաղում, մի քիչ ավելի շատ էր, ընդեղ բան էին անում, ինչը անունը, որ անդադար ասում են, չէ՞, մեզ ասում են, սկի Արցախ բառը չեք կարում ասեք, Ղարաբաղ եք ասում, այդ Լեռնային Ղարաբաղը լուծարելու մեջ Արցախ եք գրեթե Լեռնային Ղարաբաղի հրամանագրում, այդ հարցի պատասխանը չեմ հիշում, միա տանտատ նաև, հայրենի հայրենասերներ, ինչ վերաբերվում է նրան, ասում է, բանը, դարի աբսուրդն է, ասում է, կգնաք ոսկե պարում ապրեք, մեղաքես, մի ասկետիկ կյանքով ապրող խմբակությունը լինի, որ ասի կգնաք ստեղ ապրեք, ասենք հարա ես, ինչ բան ասեցին, իրոք ինչ ենք անելու, տո սկի խմբակության անդամ ունեք, որ առավոտից իրիկ ու իրացակումնա բանությունն է երեսով տալի ստեղ ընդեղ ինքը, հայրը, բա մենք Լեռնային Ղարաբաղում ենք ծնվել, դա իմ հայրենիքնա, բայց երեխեքին տանումա Ամերիկայում ա ունենում, կտանի երեխեքին ոսկե պարում ունենա, բա չէ, ոսկե պարում, ոսկե այն ժամանակ Ստեփանակերտ էլ չէր տանում, ճիշտ է, իհարկե, կամ ասում է ներողություն Տասպարկյան, ասում է 208 կիլոմետր քառակուսի օկուպացվածը ինչ է կանում այդ ուղղությամբ, այդ 208-ից մի շատ մեծ հատվածը 90-ականներից է օկուպացված, բա ինչ է կարա այդ ուղությամբ,